Hocam. Barzız dükkatnavum ek hakop şanazajan alikum. Cese te hakop şanazajan yev mamikum manajana. Esor menk khaghank sinç. Khagh. Khagh. Ses aspisi khagh. Aspisi. Himo muntha. Ni erku ban aretsi. Miçe tsanotatsank khaghin. Esi haskatsa vor dun menk ste mi 20a dranits a petk. Մի հակետ սունդուկից նա տենակ մեր քարտեզ ուտեղ, հա այս քարտեզը մտնենք հետևներում ուտեղ պատեր, հա նոցել են մենք վաղը բացելու ենք մոտավորապես 6-7 կոնտեյներ տանկյոլայնում այսօր նաև բացեցինք եւ նկարել գցել եմ YouTube հանել ենք իզիդանի էֆեկտը Տերին հասկացա։ Ամեն ինչ հասկացանք, դից դուրս են գալիս։ X դրանք կասում ենք եղնիկին գնան խփենք։ Գուլդո։ Հակոբը գնաց։ Ամեն գունդա թո։ Այսա։ Խնդրես գալս է ուղի չեմ կարող զսպել։ Գլայները խոյտեվից։ Շորտսն է ավտո մավտո կա Շուտ դնենք ստեղ Շորտս ձայնի համար կներեք գոլդեն ուղակի Հակոբ գրել Փորձեցինք դնենք ինչ էր կան Ոչ կարևոր բան Այսօր նկարեցի ZLP բաց տեխնիկայի Ստեղ կոնդրենք անում, տենանք ինչ ամը մետանք Չեն, ժողովոր ջան նկարեցինք զլպըն, բայց չեղա Ուհում ես ստեղ մտենք անում Վավետև չէ թողումցին YouTube, այդպես Ենց Բայց այսօր կերել ենք մեկ սայթով 6 հատ Եվ տարբեր սայթերով էլի կերել ենք Այսօր Հակոբը 5 հատ գորդում կերավ Էլի կերանք տարբեր սայթերով, չենք նկարել ուղղակի տեխնիկայի պայմաններում, բայց սա երևի գցենք։ Ինչ կարմար հավաքեմ։ Որ գնամ քորտի։ Ահա, ծուր կարացանք։ Ինքով գլխի։ Չժող գլխի չնգավ։ Սենց խաղը շատ են ծառկոր PUBG-ն էլ այսօր ուզում էին բայց այսօր քսեցին այսօր չկարողացան այսօր ինչով տեխնիկական խնդիրներ եղա եղան ուրիշ վիդեոյի համար ունացինք բայց այսօր քցել ենք վիդեոներ ես չեմ նայել YouTube-ում բայց հուսով եմ որ լավ վիդեոներ վիդեոները կհավանեք Հետ Սեղան ունեցանք մի հատ սումկայ ամեջ պետք Նաև կարող են նույն խաղը երկու անգամ կրկնենք խաղանք Ա կամ էլ 3 4 Չգիտենք էլի Բայց կարող ենք կրկնենք լավ Հիմա մի հատ էլի շատ մութա Նա տարածքը Մաքրենք Հայկական YouTube-ում այսպիսի ալիք կա, բայց սենց խաղեր չեն գցել։ Հայկական YouTube-ում սենց խաղեր կան։ Եթե կա այսպիսի խաղալիք կա եւ այսպիսի նկարման խնդրում ունեմ Լավ, կոմենտներում գրեք։ Շուտ մի բան ասեմ, եթե դուք ուզում եք ձեր ալիքը ռեկլամանենք, դուք կոմենտներում գրեք ձեր ալիքը։ Այո։ Մենք ջրի կարող ենք ռեկլամանել։ Եղնիկ։ Որ միշտ եղնիկը նվում խփեմ այդ կարքի սամը։ Դեմ խմեմ։ Շիչ։ Ես մենք չեմ կարա։ Հոշո, ստեղ լավ ենք մի վարքյան։ Հոշեմ հիմա մի սունկա է ուզում։ Սունկա չունեցան լավ։ Այդ ոչինչ։
քիչ բաց ենք։ Չեն այս 100% ալա ոչինչ։ Ջրի պակաս ունենք։ Մտեղ մանգանք։ Ես այղնիկ։ Խփի, օրո։ Շոուն յեղնիկը սատ կավ։ Սատ կավ, մի սմորթի ունեցանք։ Էլ ինչ, մի երբե ես ոնց ես, ես կդնենք ստե Հակոբ յեղնիկի սպանեցի։ Լավարեցի։ Լավարեցի։ Հեմ 20-ատ փեդ ունենք։ Այս խաղը երկար է տևում, բայց մենք երկար ժամանակ չունենք։ Դրա համար կարող ենք սատ հելի մսով չի։ Համար հեռախոսի մեջ տեղ չկա պլանշետի։ Այդքան տեղ։ Քան։ Մենք չենք անում։ Ժողովուրդ, եթե ձեզ այս խաղը ծանոթ է, օգնեք էլի մեր երկու բանով, ասեք գիտե մենք ինչ անենք։ Նայես այս խաղը վաղը երևի կկրկնենք էլի։ Եթե տեսնենք մեկնաբանություններում դու գրեք։ Ուզում եք թե չեք ուզում։ Ուզելը եւ ավ օգնելը։ Մոնց յեղնիկներ ու շնի շատ են այս յեղնիկները։ Խաղի չկպավ կոցինը։ Իսկ ուզում իմա առավոտ կա։ Կարանք նաստրոյիք եքով դզել, իհարկե։ Չէ, դի պետք է։ Վաղը նաև լինելու է, որ միան կանտեյներներ և պրյամո էֆիր են լինելու, քանի որ վաղը լինելու են, բացվելու են նոր տարվա աշխարհ, որտեղ լինելու են 20x գոլդեր։ Կնկարենք, գցենք։ Որ ես չբերեց։ Հատ մի ջուր այն ձի պետք շատ։ Որո, զոմբին։ Լավ չես որո։ Եվ ես էլ մորդի տվեց։ Ես տնենք ստեղ։ Հետո ես մորդին։ Ես մորդիով ինչ են անում հետաքրքիրա։ Երևի բան, շոր են։ Ձեպը չգիտեմ, նոր մոտել էի, ճիշտ ասած հետաքրքրության համար։ Ուզեցիք նկարել էլի հետաքրքրության համար, որ այսպեսի ակտիվ ենք, մենք ակտիվ ենք, մենք ակտիվ ենք, մենք ակտիվ ենք, մենք հինգը լայք, ես խանհանար, կուզենանք հինգը լայք, մենք ավելի կծանոթանանք այս խաղին, հիմա սա ուղակի գցում ենք, հիմա, երբ կծանոթանանք այս խաղին լրևությամբ, գցենք YouTube։ Լիճի տեղն այն ձի շատ պետք, ժողովուրդ, հեսա մի քիչ խաղանք ու արդեն հելնենք։ Այո, որովհետև այդքան ծանոթ չենք այս խաղին, դրա համար էլ։ Ես մի քիչ ծանոթացա այս խաղին, բայց… Ես вообще с համայրա այս պլանշետով չեմ խաղալու խաղեր եւ նկարումցեր, այլ համակարգչով տանգ օնլայն։ Ինքը ասած։ Ես կենտրոնացած եմ տանգի օնլայնի վրա։ Տանգի օնլայն։ Նաեւ Minecraft-ը լեի գցելու, բայց ցանոր չեմ կարողանա։ Պատա պետք է։ Շկոպներ դա։ Եթե լինի 5 լայք, ես կգցեմ 1 պրոմո կոդ։ Տանկոլանի պրոմո կոդ։ Տանկոլան։ Շորտ մերը սուր այդ։ Սումի այդ ինչի որ ինձ հիմա անհրաժեշտ է, մյատ տեղից ինքը վերցնում, հա։ Ժողովուրդ ջան, ես ամ ավարտում ենք արդեն։ Այո։ Մի քիչ։ Ավարտում ենք այս խաղը, երևի այսօր երևի, եթե լավ ծանոթանանք այս խաղին այսօր։ Ես կխաղամ։ Այո, երեկոյան մամիկո Մուրադյանը կխաղա այս խաղը եւ ելի կխոսանք մենք։
Գոլդը հիմա էդ հա։ Բայց Հակոբը։ Գոլդը։ Շորտը հիմա ոնց որ առավոտը սկսեց։ Ես չի տողում է ճանապարները անցնեմ, ես իմ համար մի հատ ջուր վեկալեմ։ Բայ, ես իմ համար մի հատ ջուր վեկալեմ։ Ստեից, մի քիչ դադար։ Բայ, ես ինչոր, ինչոր բան բերեց։ Ով չէ, ստեց բանը չէ, ուզեմ, ուզեմ, կիմ թա։ Հաստենց մի հատ ճանապար։ Մերսի։ Զենքը հնարելու համար այդքան բաներ Ժողովուրդյան, ծեսություն, ձեզ հետ իր Հակոբ Շահլազյանն եւ Մամիկո Մուրադյանը։ Բաժանորդագրվեք այս կանալին, դրեք լայք։ Ստեսություն, ձեզ հետ էր Ստեց մի հատ հել են կապեր։ Շատ մնացին մոտը, այդ դես լավն ես։ Մի հատ գնանք մեր տուն։ Մի հատ գնանք մեր տուն։ Չոզում։ Կեր արո։ Սյո, պրծավ, խաղա։ Ստեսություն, մի հատ Հակոբ եկա, մի հատ ստեսություն։